varje Eriko. Մի վարքյան, հա, սկսեք։ Հիմնական թեման, որ ուզում եմ ներկայացնեմ, բավականին ծավալուն է, ուղղակի փորձեմ այս արանքում ես տեղավորվել, եւ հիմնական խնդիրն է փորձել ձեզ համոզել, որ նախնադարյան մարդը իրականում ուներ եղավեստը պատկերային մտածելակերպ եւ էսթետիկական զգացողություն։ Եվ ընտրվել են որոշ հետազոտություններից, ընտրվել են հենց այն մասը, որը կօգնի ձեզ խոսել այս թեմայի մասին։ Ուրեմն, ուղղակի սկսեմ նրանից, որ ժայռարվեստը որպես այդպիսին շատ ակտուալ թեմա է հիմա, գրեթե բոլորը փորձում են դրանով զբաղվել։ Ես կներկայացնեմ այն նյութը, որը արվում է հնագիտության կողմի, ինստիտուտի կողմից, արշավախմբի մի քանի տարիների, մոտ արդեն 10 տարվա հետազոտությունների արդյունքում արված աշխատանք։ Ժայռարվեստը որպես այդպիսին ժայռապատկերները տարածվում են Արագածի լանջերից միջև Սյունիք, Գեղամալերներ, երևի լսել եք, հա, Աղավնատուն, նոր գտնված մեր խմբերը, Աղավնատնից դեպի Ոսկեհատ, այսպես մեծ քանակությամբ նյութ է պարունակում։ Այս վերջերս, ուրեմն 2002 թվականին արչավախմբին հաջողվեց գտնել մի նոր հետաքրքիր, մի ֆենոմենալ երևույթ, որը կարելի ասել Կովկասի մասշտաբով միակն է, դա Կասախի կիրճում գտնված Գեղամավան կոչվող քարայրն է, որը պատված է ամբողջությամբ գույնով արված պատկերներով, ժայռապատկերներով։ Մենք հիմա կտեսնենք նկարը, սա քարայրն է, Գեղամավանում է քարայր, որը ներսից և դրսից ամբողջությամբ ծավալով էքստերիերային հատվածներում պատված է ժայռապատկերներով, դրանք հասնում են մոտավորապես 100-ի։ Եվ պետք է ասեմ, որ ժամանակային առումով կարելի իջնել միջև մեզոլիթ, մեր թվարկությունից առաջ 11-ից 17 հազարամյակով է թվագրվում, և միջև մեր օրերը, այսինքն մենք ունենք պատկերներ, որոնք այսօր էլ են արված։ Այս սա ամենավախումն է, որ հիմա մենք տեսնում ենք կուլան տեսակը, և երկրորդը, որ տեսանք, սա ավելի ուշ պատկերված է, այ ամենավախումը, որ նոր տեսանք, դա թվագրվում է 11-րդ հազարամյակով։ Խմբերը բազմազան են, սիմվոլներից մինչև միջնադար հասնող խաչի, թևավոր խաչի պատկերումը մենք ունենք այս քարայրում։ Քարայրի այցելության պատճառը, այսինքն մեզոլիթից մինչև մեր օրը, նաև կայանում է նրանում, որ քարայրում ունենք աղբյուր, որը հենց տարածքի միակ ջրի հատվածներ, որտեղ գալիս են, այնտեղից ջուր էին վերցնում և նույնիսկ և թողնում իրենց արվեստը։ Այ տեսնում ենք էլ եզակի պատկերներից մեկը, կոնտուրային, այսպես ասած, կթման տեսարան, որը 7-8 հազարամյակով կարելի է թվագրել։ Այս պատկերը հետաքրքիր է նրանով, և հետազոտության ընթացքում պարզվել է, որ նկարիչ հենց գլխից է սկսել պատկերել, և ապա իջել է, այսինքն հենց պատկերումը սկսել է գլխից, և այս մեթոդը, որ հիմա տեսնում եք Սերգեյ Սպիտակով, փոխվում է, դա տեսնում եք նաև ետին շերտը, որը չէր երևում։ Ուրեմն խոսեմ մյուս բանի մասին, այս ֆենոմենի մասին, ընդհանրապես ժառապատկերները որպես այդպիսին քաոսային տեղադրություն ունեն, և այ հիմա ինչ մենք տեսնում ենք, սրանք հավաքրված նյութ են, որ կարելի է տեսնել այդ կամարատիպ լուծումը, շրջան լուծումը, այստեղ տեսնում ենք շեղանկյունը, այսինքն այնպես է կարողացել դասավորել, սիմետրիկ, որ ստացել է այսպիսի դասավորություն։ Տեսնում ենք և դեպի վեր զարգացում, դեպի վար զարգացում, այսինքն այս մոտեցումը մեր համար պարզ է, բայց նախնադարյան մարդու համար նույնիսկ մի պատկերը մյուսի կողքը սիմետրիկ դնելը, դա իհարկե խնդիր էր, և այ ինչ գտնվել է, հետազոտվել է, դա խոսում է արդեն ընդհանուր աշխարհակնկալման, ընդհանուր մտածելակերպի մասին։ Այ սա Կասախի մի պանոն է, որը իրենից ներկայացնում է սուբցեսիվ մտածելակերպ, այսինքն երբ կարողացել է մարդ հաջորդաբար դասավորել մի հարթության վրա և հարթությունը զգալ որպես երկչափ տարածություն։ Այս ֆենոմենալ, շատ ֆենոմենալ մի բան է, օգտագործվել է այստեղ ռելեֆը, որպեսզի ցուցադրվի, նայեք երկու կողմից պատկերներ ունենք,
շատ արագ ափոխում։ Այնտեղ ջուր խմելու տեսարան, այսինքն պատկերները դրվել էին այնպես, երբ որ անձրևից այդտեղ ջուր է լցվում, կարող էր տեսնել, թե ինչպես է խմում արվակից այդ ֆենոմ, то есть դա ինքը ստացել է։ Եվ ինչպես է օգտագործվել ռիլեֆը, այսինքն քարի անկյունը, որպեսզի ցույց տա, որ պատկերը ճկված է։ Ունենք այդպիսի փաստեր, երբ օգտագործվում է քարի փոսիկը, որ տեղադրելով օրինակ պատկերը տակը, որպեսզի ցուցադրի, որ սա արև է, կամ այս դեպքում, որ խմում է ջուր, եթե այստեղ լցվեր ջուրը։ Իսկ դա բնականաբար անձրևից հնարավոր էր։ Շրջանակի խնդիրը ժայռապատկերներում շատ հետաքրքիր է, որովհետև եթե վերցնենք ժամանակակից գեղանկարչություն, շրջանակ դա ուրիշ խնդիր է։ Այստեղ ես քարի եզրներ շրջանակ աշխատում, այսպես ասած, եւ այստեղ կնոջ նշանը, այն, որ տեսնում ենք, այ բնական այդ հատվածը փոխված հուշել է, որպեսզի հենց ինքը իմիտացիա անի եւ այսպես ասած պատկերի կնոջ նշանը, հենց այդ պատկերն է իրեն հուշել։ Այստեղ պետք է ներկայացնեմ շատ հետաքրքիր, նորից նախնդերը մտածելակերպի մի հետաքրքիր փաստ, իր համար վերև ներքև հասկացողությունը, որպես այդպիսի չկար, եւ ներքևը բնականաբար ամենամոտ առարկան, որ պատկերվում է, դա ներքև, այսինքն քեզ մոտ գտնվող պատկերն է, իսկ հետևինը ամենավերևի, то есть վերև եւ ներքև հասկացողությունը իր համար հեռանկարի խնդիր գոյություն չուներ, դրա համար պատկերները իրար վրա էին դասավորված։ Այստեղ կարող ենք տեսնել նաեւ պրոյեկտիվ մարդու մտածելակերպն է տեսնում, այսինքն պրոֆիլային եւ պրոյեկտիվ, ինչպես ինքը կարող է տեսնել դա վերևից եւ պատկերել այսպես, եւ այս փոքրիկ պատկերը եւս խոսում է մայրը եւ ձագուկը, ուղղակի ցույց տալու համար, թե ինչպիսի զգացողություն կարող է նաեւ ունենալ նախնադարյան մարդը, ինչու՞ չէ, եւ ընդհանուր այս մոտեցումները, որ մենք տեսանք, շրջանակ, եռանկյուն եւ այլ այդ մոտեցում, խոսում է, որ նախնադարյան մարդը ուներ սիմետրիայի հասկացողություն եւ էսթետիկական զգացողություն։